Հայաստանի Հանրապետության մեծարգույն նախագահ, հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորի տնտեսական քաղաքականության խորհրդի մեր երկրորդ նիստին շահագրգիռ մասնակցության համար և շատ կարևոր եմ համարում այս ֆորմատը, որովհետև այնտեղ ունենում Հանրապետության նախագահի, կառավարության, կենտրոնական բանկի փորձագետների մասնակցությամբ և մենք հնարավորություն ենք ունենում յուրաքանչյուր հարցի մոտենալ տարբեր դիտանկյուններից և տեսանկյուններից։ Եվ երբեմն մենք անում ենք արձանագրումներ, որոնք թեև մեզ համար կարող են չլինել նորություն, բայց այդ արձանագրումների վերահաստատումը կարևոր է քաղաքականությունների ճշգրտման առումով։ Եվ ես ուզում եմ մեր քննարկման բովանդակությունը ամփոփել մի քանի կետերով։ Առաջինը, ի վերջո, որն է մեր տնտեսական քաղաքականության առանցքային նպատակը։ Մեր տնտեսական քաղաքականության առանցքային նպատակն է ունենալ այնպիսի տնտեսություն, որը ի վիճակի կլինի գեներացնել անկախ ինքնիշխան մրցունակ պետություն ունենալու համար անհրաժեշտ ռեսուրսներ։ Եվ նման տնտեսությունը կարող է լինել և պետք է լինի բարդության առավել բարձր աստիճան ունենալուն միտված, այսինքն մեր տնտեսական քաղաքականությունը պիտի նպատակ ունենա, որ մեր երկրում տնտեսությունը լինի բարդության ավելի բարձր աստիճանի։ Եվ այս առումով էական է այն ներդրումները և ռազմավարությունները, որ մենք ունենք կրթության ոլորտում, որովհետև առանց կրթության ոլորտի ներդրումների այդ նպատակը իրագործելի չի լինի։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ մենք կրթություն այս իմաստով ասելով նկատի ունենք և նախադպրոցական կրթությունը, և հանրակրթությունը, և մասնագիտական կրթությունը և ուսուցումը, և բուհական կրթությունը, և ետբուհական կրթությունը, և շատ կարևոր եմ համարում մասնագիտական վերապատրաստման կրթությունը, որը նաև տնտեսության մեջ աշխատաշուկայի կարգավորումներ իրականացնելու, մարդկանց վերամասնագիտացնելու կամ մարդկանց իրենց մասնագիտություններում առկա նոր միտումներին հաղորդակից դարձնելու մասին է։ Եվ այս բոլոր գործողությունների նպատակը և ուղեկցող խնդիրը ի վերջո մեր երկրում արտադրողականության բարձրացումն է, միավոր աշխատուժի արտադրողականության բարձրացումը, և որպես սրա ի վերջո արդյունք մեր երկրում բոլոր ոլորտներում նոր ստանդարտների որդեգրումը։ Եվ մենք ինչպես նախկինում արձանագրել ենք, այսօր էլ արձանագրում ենք, որ բարձր ստանդարտներ ունեցող տնտեսությունը նաև և երկրում ժամանակակից ստանդարտների գոյությունը բոլոր ոլորտներում, սկսած ոստիկանությունից ավարտած սննդի անվտանգությամբ, ինքնաշխանությունն ապահովող կարևոր ատրիբուտ է և սա կարևոր արձանագրում է։ Հաջորդ խնդիրը ֆունդամենտալ հայեցակարգային, որ մենք քննարկեցինք, ըստ էության հարկային կամ հարկ վճարողների կողմից նոր մենթալիտետի որդեգրումն է կամ կառավարության քաղաքականությունը հարկեր վճարելու նոր մենթալիտետի ձևավորման վրա, ինչը նույնպես մեր վերջին 5 տարվա քաղաքականության առանցքային դրույթներից մեկն է, մեր կարևոր նպատակն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և ռեզիդենտները մեծ հաշվով հարկերը ընկալեն ոչ թե սեփական գրպանից ուրիշի գրպան ֆինանսական միջոցների արտահոսք, այլ սեփական պայմանական ասած աջ գրպանից դեպի ձախ գրպան տեղափոխում, բայց սրա համար չափազանց կարևոր է կառավարության արդյունավետությունը, լավ աշխատանքը և սկզբունքային և անզիջում պայքարը կոռուպցիայի դեմ, որովհետև միայն այն պարագայում, երբ քաղաքացին ունենա որոշակի համոզվածություն,
vor իր generațrat միջոցները corupțion, գործարքներին միջոցով չեն փոշիացվում, ահա միայն այդ ժամանակ է, որ ինքը հարկային այս նոր մտածողությունը կորտեգրի եւ սա նույնպես չափազանց կարեւոր քաղաքական հարց է մեր կառավարության համար եւ նաեւ քննարկեցինք համընդհանուր հայտարարագրման մեխանիզմը, որը մենք պատրաստվում ենք առաջիկայում ներդնել եւ մեր քննարկումների կարևորագույն նպատակներից մեկն այն է, որ քաղաքացիների համընդհանուր հայտարարագրման մեխանիզմը ոչ միայն պարտավորություններ եւ պարտականություններ դնի քաղաքացիների վրա, այլեւ նրանց համար հնարավորություններ ստեղծի, այդ թվում սոցիալական ուղություններով, կրթության, առողջապահության ուղությամբ որոշակի ծախսեր անելու իմաստով։ Եվ իհարկե, որպես տրամաբանական շարունակություն, մեր քաղաքական ռազմավարական նպատակն է նաև, որպեսզի մենք մարդկային ռեսուրսների զարգացման համար ստեղծենք բավարար անհրաժեշտ տնտեսական, առողջապահական, կրթական, անվտանգային եւ մնացած բոլոր անհրաժեշտ պայմանները եւ այս կարգի խորհրդակցությունները, քննարկումները մեզ համար չափազանց կարեւոր են եւ տնտեսական քաղաքականության խորհրդի նիստի գործունեությունը ես համարում եմ արդյունավետ, ինչը չի նշանակում, որ մենք արդյունավետության պիկին ենք, բայց նշանակում է, որ այս քննարկումները առնվազն շատ օգտակար են։ Կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեծարգո նախագահ ձեզ, մեր խորհրդանական գործընկերներին, մեր փորձագետներին, որոնք շատ շահագրգիռ մասնակցություն են ունենում կենտրոնական բանկի ներկայացուցիչներին եւ մեզ հաջողություն մաղթել մեր երկրի առաջդրած եւ արկա խնդիրները առավել արդյունավետ կերպով լուծելու գործում։ Շնորհակալ եմ։